կոմբինատ է սոր Հայաստանում 100 հեկտարից ավել, ոչ թե ջերմատան մասին ասում եմ, այլ կոմբինատն է, սպայքան ունի, նորից կառուցում է, լավ ան, ճիշտ ան, մամասը 15 հեկտար, Արմինե Պրոգրեսը 4 հեկտար, նորից կառուցում է, Հրազդանում 20 հեկտար, ինչ չդե, չինարտես կազմակերպություն էլի, 20 հեկտար, վերջի չչով սարկած ջերմատն է, կոմբինատն է, լրիվ դուրս է գնում. Եթե պետք է շուկան կբարձրանագին դառնա 3000 կամից մի, մի անգամ դուտես բանալություն մենք ունենք գյուղնախարարի հետ։ Մենք մեր գինը չենք բարձրացնում, եթե կբարձրացնենք ջենտլմենաբարի խոսք եմ տալիս, չենք բարձրացնում։ Տեղական կմտնի շուկա մեծ արդյունքով, գինը կարգավորվի նորից։ Այսօր այսօր կարգավորում են, այսօր գինը ժանացում են թուրքականով, պատկերացնում են, որ կարան տեղականով։ Տեղականով կարան կարգավորել, թուրքականը իբր թե գինը կարգավորում, այս ժանացում են։ Եժանոսման մրցակիչ են, մրցակցանիչ են, մրցունակիչ են, ասկանում եք թուրկականի դեմ, ինչ որ դեր հայկականը, թե ուս հայկականը լինի, թող լինի եժան, բայց կե թուրկականը, բեր եժան մենք էլ եժան վաճարը, նենց որ լոլիկը չի թանկանը, ամար ավելի թանկ էր ես տարի, քանս է դեկտեմբերին, 600 գրամ էլ է ամրան, որտեղ չկա, այո, օգոստոս սեպտեմբերին, 600 գրամ։ Հիմա շուկայի քանի տոկոսն է թուրքականը ծախում, սա առաջին հարցը և երկրորդը, ձեր խնդիրը կոնկրետ գյուղնախարության հետ է, թե պետական եկամուտների կոմիտեի։ Ձեր բողոքը, մեր բողոքը մեր վարչապետին հասնել ենք, հասնել ենք գրավոր, հասնել ենք գյուղնախարարին, հասնում ենք հանրությանը, ելում է հասնել, պետին։ Մենք հասնում ենք հանրությանը, որ հարգելիներս, թուրքական լոլիկը ստանոկի տակից արտադրված, բայց չափերը ձեզ ոչինչ չի ուշում, ո՞նց կարանա լավ լինի, ո՞նց կարանա լավ լինի, ես կխնդրեմ, ես հետս լոլիկ եմ բերել, եթե բերել ստեք ստուդիայում չի ստան, տեսնենք հրեջ շուկայում, նման լոլիկը թուրքականը կարա մեր լոլիկի հետ քայլի, ախր չի կարելի տենց, մարդկան պտի կողնորոշենք, թող ներկերողները ներկրեն, եթե կարողանում են, բայց մենք պետության չեն կարող ասել, պետության պրոպագանդան նա պտի լինի, որ տեղական արտադրությունը սպառվի, բոլոր բնակավարներում այդ ձևի արժ, բայց ինչի լոլիկի կոնկրետ արտադրության վրա այդ ձևի վիճակա, ձեր տված հարցը շատ հետարքիր է, տեսեք հեքիաթային գներ եղավ 16 թվականի դեկտեմբերին, ես շատ լավ հիշում եմ, ես էլ տնտեսություն ունեմ, այդ ժամանակ եթե հիշում եք շատ քչերը կարողացան դիմանալ, նրանք բոլոր տնտեսությունները տրակեցին ուղղակի, որովհետև գիտեք Հայաստանում ոնց կարա ջերմության համակարգը 100%-անոց լինի, մենք ստեղծել ենք այդ 100%-անոց վիճակը, կարողացանք ընդամենը գոյատևենք եւ գները բարձրել, այո, 1100-1200 դրամ էր, եւ շատ նորմալ է, շատ պետք չի վերցնել ուղղություն, որ ինչի բարձրացավ, եթե այսօր ռեստորանները, հյուրանոցային համալիրները, նրանք առնում են ձեր մեր բոլորի համար էլ աթորը հաշվում են 7000 կամ 17000, նրանց համար տարբերություն չկա, արգելիներս։ Սովորական մարդկանց համար կա, ցավը տանում, իհարկե կա, ցած դրան նշանակություն ունի, բայց մենք ինչ ենք ուզում անենք, բոլոր բնակավարները ազատականը, բացի լոլիկից, այսինքն զսպող բանը լոլիկի, կարողանում ենք քաղաքականով աշխատացնել, ինչի, այ մենք ենք ուզում հասկանալ, ինչի։ Տոկոսի մասին ասեցիք չեք կարող ասել, մոտավորապես, եթե դուք ասեք տարբերել հնարավոր է, այսինքն նայում եմ։ Ախենք դեր մի մասը կարողա, մի մասը գա, բան որից փաստաթղթային տարբերակը, մյուս մասը բան կարողա։ Մենք շուկան ինչ կիմանանք, ինչքան ծախվել, ինչքան։ Բայց հիմա ինչ իմանանք, ինչքան տոկոս է ծածկում մոտավորապես, ասում եք թուրքականը ներգրվում է, ինչ մասշտաբով է։ Թուրքական ներգրվում է արգրները թուրքական շուկայում, հա, տեսնում եք, որ թուրքական կա։ 50% ասում են, ներ 50% դա 50% դա 100% կարող 100% կարող 70%